Սթարնյուզ.am-ը օրեր շարունակ բացառիկ կերպով անդրադառնում էր դերասան և երգիչ Գոռ Հակոբյանի ընտանիքում տեղի ունեցած իրադարձությանը և նրա որդու մոտ հայտնաբերված հիվանդությանը։ Գոռ Հակոբյանն իր սոցիալական էջերում արդեն հայտնել է, որ մեկնում են Մյունխեն սկսելու բուժումը։ Իսկ ահա Ֆելիքսը, նրա որդին, սոցիալական հարթակներում հրապարակել է իր դասընկերների նվիրած գիրքն իրեն, որտեղ ամեն մեկը մի մաղթանք է գրել ու մաղթել, որ շատ շուտով Ֆելիքսն առողջանա ու վերադառնա։ Ֆելիքս ջան, սպասում ենք քեզ, որ միասին PUBG խաղանք։ Շուտ վերադարձիր, որ հայոց լեզվի ժամին խաղանք։ Աղի ձողիկները եկել են քեզ մոտ։ Ուզում եմ ժպտաս, ես քեզ կարոտել եմ, էլ չհիվանդանաս։ Ֆելիքս ջան, քեզ շատ կարոտել եմ, քեզ շատ քաղցրավենիքներ, Անի, Եվա, Էրիկ։ Ահա այսպիսի գրառումներ և իհարկե սիրո խոսքեր Ֆելիքսին դասարանի կողմից։ Շնորհակալ եմ, իմ դասարան, հրապարակմանը կից գրել էր Ֆելիքսը։ Իսկ մենք ներկայացնում ենք նաև Գոռ Հակոբյանի հրապարակումներն այս օրերի ընթացքում։ Բարի լույս իմ շատ սիրելի Հայաստան, բարի լույս իմ շատ սիրելի Սփյուռք, բարև աշխարհի հայություն։ Ես անչափ հպարտ եմ ձեզանով։ Ես շատ ուրախ եմ, որ յուրաքանչյուր հարցի շուրջ մենք կարող ենք համախմբվել ու այդ հարցը միայն մեր ուզած ձևով լուծել։ Այս պահի դրությամբ ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտը։ 12-ն է մարտի, առավոտ ժամը 10-ն է։ Ես հայտարարում եմ դրամահավաքի ավարտի մասին, որովհետև 36 ժամում մենք կարողացանք ունենալ մեզ պահանջվող գումարը Մյունխենում բուժում ստանալու համար, ձեր շնորհիվ։ Ես անչափ շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ, Աստված յուրաքանչյուրիդ օջախներում թող միայն ջերմություն բերի, միայն առողջություն բերի։ Ես անչափ շնորհակալ եմ փոխանցումների համար, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ֆիզիկապես եկան մեր տան մոտ ինձ տեսան, անչափ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ընդհանրապես ոչ մի բան չփոխանցեցին ու միայն աղոթեցին մեզ համար։ Անչափ շնորհակալ եմ բոլոր բարեմաղթանքների համար, որովհետև այդ բազմահազարանոց մեկնաբանությունները ես, կարելի ասել, մոնիթորինգ եմ արել ու որևէ վատ մեկնաբանություն ես չեմ տեսել։ Անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ դուք արեցիք ինձ համար։ Ես դա երբեք չեմ մոռանա, իմ հայ ազգ։ Եվ ձեր թույլտվությամբ կա որոշակի ավելացած գումար, դա ձեր ուղարկած գումարն է, ու ես կուզեմ Ֆելիքսի անունից, ձեր թույլտվությամբ, ձեր անունից նաև այդ գումարը փոխանցել նմանատիպ խնդիր ունեցող երեխայի ընտանիքի, որ իրենք էլ մի ձև կարողանան մի փոքր օգնություն մենք ցուցաբերենք իրենց։ Այդ ավելացած գումարի մասին տեսանյութը ես անպայման կընտրենք ինչ-որ մի երեխայի, կփոխանցենք իր ծնողներին, ու մենք գնում ենք բուժման։ Տրամադրված ենք մարտական ու հանդիպելու ենք 1 տարի հետո արդեն ուրախ առիթներով։ Ես շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ ձեզ, Աստված բոլորիս պահապան։ Ժողովուրդ ջան, մեր դրամահավաքը շատ լավ տեմպերով շարունակվում է։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Մի հատ ինֆորմացիա եմ կարևոր բերել Ամերիկայում բնակվող մեր հայրենակիցների համար։ Այստեղ նշում եմ Zelle-ի information-ը, որ դուք կարողանաք Zelle անեք Նարեկին, ընկերոջս, իմ վստահված մարդն է, ու այստեղ նաև նրա հեռախոսահամարն է, եթե չեք ուզում Zelle անեք, կարող եք կանխիկ փոխանցել նրան, հետո ինքը այդ ամբողջ գումարները կհավաքագրի և կուղարկի ինձ Երևան։ Շնորհակալ։ Ժողովուրդ ջան, մեր դրամահավաքը նույն տեմպով, նույն ակտիվությամբ շարունակվել է ամբողջ գիշեր ու շարունակվում է մինչ այս պահը։ Ամեն վայրկյան, ամեն միլիվայրկյան իմ հեռախոսին մուտք ա լինում, իմ քարտերին ու հաշվեհամարներին մուտք ա լինում, որ ինչի համար ես անչափ շնորհակալ եմ։ Ուզում եմ տեղեկացնել, որ Ռուսաստանից փոխանցումների համար մի քիչ հետո ես հավելյալ կտրամադրեմ ձեզ հաշվեհամար, որը արդեն վերջնական հաստատված է ու աշխատում է նորմալ։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ GoFundMe-ն չի աշխատում այս պահին, որովհետև վերիֆիկացիայի փուլում է և hold-ի վրա է։ Հիմա մենք փորձում ենք ամեն ինչ անել, որ hold-ից հանենք և կարողանան Ամերիկայի մեր հայրենակիցները փոխանցումներ կատարել։ Շնորհակալություն, հավելյալ կտեղեկացնեմ բոլոր ինֆորմացիաները։ Ժողովուրդ ջան, մեր դրամահավաքը էլի մեծ տեմպով շարունակվում է ու շատ կարևոր ինֆորմացիա եմ բերել Ռուսաստանի մեր հայրենակիցների համար։ Արդեն բացվեց հաշվեհամար, որը ռուբլու համար է հենց նախատեսված, ու այդ հաշվեհամարին դուք կարող եք ձեր փոխանցումները անել։ Համ ստեղ եք տեսնում, համ այն վիդեոյի տակը արդեն տեղադրված հաշվեհամարը, որը որ ես տեղադրել եմ Instagram, այն գլխավոր վիդեոյի տակ։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի հետևորդներ, մեր դրամահավաքն ամբողջ թափով շարունակվում է։ Այս պահը ու ամենասկզբի պահը ակտիվության տեսանկյունից իրար ընդհանրապես չեն զիջում։ Եթե այսպես շարունակվի, մենք մոտակա օրերը կկարողանանք արդեն մեկնել Մյունխեն։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, շարունակենք նույն տեմպով, Աստված բոլորիս պահապան։ Ժողովուրդ ջան, մեր դրամահավաքը նույն թափով շարունակվում է։ Ես գիտեի, որ մեր ազգը համախմբված է, բայց որ նեղ պահին, մարդու նեղ իրավիճակում ուղղակի այսքան մարդ կարող է կանգնել իր կողքին, այսքան հայ կարող է կանգնել իր կողքին, այդ մեկը իմ համար բացահայտում էր։ Ինչքան էլ տարաձայնություններ ունենանք մեկս մյուսիս նկատմամբ, ինչքան իրար սիրենք, ինչքան չսիրենք, բայց նեղ իրավիճակում մենք անկրկնելի ենք։ Մե չեմ խոսում մենակ փոխանցվող գումարների մասին, որ րոպեն մեկ գալիս են, վայրկյանը մեկը գալիս են։ Ես նաև ուզում եմ ասել են, որ ուղղակի իմ հեռախոսի համարը գտնում, մարդիկ գալիս են մեր տան դիմաց կանգնում են, ինձ դուրս են կանչում, ուղղակի փող են տալիս, գնում են անծանոթ մարդիկ։ Ես չգիտեմ դա ինչ դաստիարակություն է։ Մենք անկրկնելի ենք։ Ես երախտապարտ եմ բոլորիդ, ամեն մի լումայի համար։ Մի ժամ արդեն լրացավ, որ ես տեղադրել եմ վիդեոն, արդեն մենք 10 միլիոն դրամ փող ունենք հավաքված ու ես չգիտեմ ինչ ասեմ, ես անչափ շնորհակալ եմ բոլորիդ։ Եթե մենք այս տեմպը պահենք, շատ արագ կունենանք մեր թիվը 7 օրում, 5-ից 7 օրում մենք այդ թիվը կունենանք, ժողովուրդ ջան։ Ես շնորհակալ եմ շատ, ուզում եմ նաև այդ GoFundMe լինքի հետ ասեմ, որ Ամերիկայից լիքը նամակներ ենք ստանում GoFundMe լինքի հետ կապված, hold-ի տակ ա ուղղակի, որ բացել ենք, վերիֆիկացիա է ուզել այդ լինքը, վաղը հենց ակտիվանա այդ լինքը, մենք բան կանենք, ես հավելյալ կտեղադրեմ։ Շնորհակալ եմ անչափ բոլորիդ։ Ժողովուրդ ջան, մենք անցանք 33 միլիոն դրամի շեմը, ընդամենը 2 ժամ, 2 ժամից մի քիչ ավել։ Անչափ շնորհակալ եմ ձեզ։ Այսենց ամեն 10 միլիոնը մեկ սթորի եմ անելու ու շնորհակալություն եմ հայտնելու ձեզ։ Չեմ բոլորին, ես Գոռ Հակոբյանն եմ։ Ուզում եմ պատմել ձեզ, թե ինչ է կատարվում ինձ հետ և ինչ եմ ես պասիվ ընդհանրապես համացանցում։ Ցավոք, դարի հիվանդությունը նաև ներխուժել է իմ ընտանիք։ Որդուս Ֆելիքսի մոտ մեկ ամիս առաջ հայտնաբերվել է հազվադեպ հանդիպող Յուինգի սարկոմա, որը րոպե առաջ անհապաղ պետք է բուժել Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Վերջին մեկ ամսվա ընթացքում, երբ մենք հայտնաբերել ենք դիագնոզը, արել ենք բազմաթիվ հետազոտություններ Մոսկվայում և Երևանում, ու ցավոք դիագնոզը հաստատվել է։ Իմ և ընկերներիս դրամական միջոցները, իմ դրամական միջոցներն ու ընկերներիս մեծ աջակցությունը ցավոք չի բավականացնում նման կարգի լուրջ բուժման համար, ու ես, ինչքան էլ ինձ համար դա անցանկալի է, բայց հայտարարում եմ դրամահավաք։ Խնդրում եմ իմ բոլոր ընկերներին, խնդրում եմ ծանոթ և անծանոթ մարդկանց կատարել ձեր դրամական փոխանցումները, որպեսզի ես րոպե առաջ կարողանամ տղայիս հասցնել Գերմանիա։ Բոլոր այն ունեցվածքը, այսպես կարելի ասել, որը որ ես տարիներ շարունակ հալալ քրտինքով աշխատել և ստեղծել եմ, հանված է վաճառքի։ Բայց քանի որ մենք ունենք ընդամենը 5-ից 7 օր ժամանակ մինչ մեկնելը, ես չեմ հասցնի այդ ամեն ինչը վաճառեմ, դրա համար դիմում եմ ձեր օգնությանը։ Բոլոր հաշվեհամարները նշված են ներքևում, դրամային, դոլարային հաշվեհամարներ, քարտից քարտ ուղղակի փոխանցում Հայաստանի տարածքում։ Նաև կարող եք կատարել փոխանցումներ GoFundMe-ով ԱՄՆ-ից, Լոս Անջելեսում բնակվող մեր հայրենակիցները։ Ու ես ուզում եմ հայտնել իմ շնորհակալությունը ձեզ։ Աստված թող բոլոր բալիկներին պահապան լինի։